Նաշեն, այնտեղ հարևան գյուղերը նույնպես պոտենցիալ վտանգի տակ են հայտնվում, որովհետև գյուղը կարգավիճակ չունի, ու պարոն Ափինյանն ու նրա թիմի, հա, այսպես ասած, ներկայացուցիչները կազմակերպելով ասամահայկական գրողների միության շարժումը խթանեցին ընթերցանությունը, ու նույնիսկ շատերը չեն էլ պատկերացնում, թե Տիգրան Արշենից հետո ուր պիտի ապրեն։ Որսի աշակերտների թվականակն էլ է քիչ, մոտավորապես 13-14 աշակերտի, բայց պետք չէ թուլացնել զգոնությունը։ Սպասարկող տրանսպորտի գիծ չկա։ Բարև ձեզ, Համահայկական Գրողների Միությունը նոր ոսկե դաշտ մրցանակային բաշխություն անցկացրեց, որի շրջանակում հաղթեց Արատի մարզի Տիգրան Արշեն համայնքը։ Այսօր մեր հյուրն է այդ մրցանակաբաշխության հաղթող Անահիտ Գրիգորյանը։ Շնորհակալություն մեր հրավերի չմերժելու համար, Անահիտ ջան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Անահիտ ջան, դու ծնվել մեծացել ես Տիգրան Արշենում եւ այսօր այդ հողը վտանգված է։ Ինչ է զգում այդ պահին դու եւ ձեր համադասարանցիները, բարեկամները, շրջապատի մարդիկ, երբ ամեն վարկյան խոսակցություններ են գնում, որ դա պետք է հանձնեն օտարին մեր ճշնամուն։ Իրականում լուրերը, այդպիսի լուրերը իրականում պատտվում են մոտավոր, եթե չսխալվեմ, 2-3 տարի, ու ինչպես գիտենք, սահմանամերձ գյուղ է համարվում Տիգրան Արշենը, ու ես այստեղ տեղին կհամարեմ հիշել Վազգեն Սարգսյանի միտքը կապված սահմանամերձ գյուղերի հետ, ասում է, ինչ սահմանամերձ գյուղի մասին է խոսքը, մի բուռ երկիր ենք, մի սրտիչափ երկիր ենք, սրտին որ կողմից խփես, որ ցավ չզգա։ Իրականում պարտադիր չէ Տիգրան Արշենում ապրած, մեծացած լինել, որպեսզի հասկանալ վտանգը, հա։ Այսինքն, եթե մենք տալիս ենք Տիգրան Արշենը կամ ինչ-որ փաստաթուղթ կա, որի պետք է Տիգրան Արշենը հանձնվի, սա միայն Տիգրան Արշենցու խնդիրը չէ, ու այսպեսի կողնորոշում, հա, ունենալ, ընդդեմ Տիգրան Արշենը պետք չէ, կամ չգիտեմ, այսին սահմանամերձ գյուղ այդքան էլ, այսպես մշակութային առումով կամ բնակչության առումով այդքան էլ պետքական չէ, չակերտավոր պետքական չէ, բավականին սխալ մոտեցում է այս հարցին, որովհետև եթե չկա Տիգրան Արշեն, այնտեղ հարևան գյուղերը նույնպես պոտենցիալ վտանգի տակ են հայտնվում, ու կարելի է ասել, որ սա միայն որպես ինձ Տիգրան Արշենցու համար, հա, խնդիր չէ, բոլորիս համար է սա խնդիր։ Իսկ մեր հույզերի, զգացմունքների, ապրումների մասին երևի թե սա ամենա վերջին արծարծվող խնդիրը պիտի լինի, թե մենք ինչ ենք զգում, երբ որ մեր գյուղը հանձնում են։ Առաջին դեպքը չէ, որ այսպիսի դեպքեր են լինում, ու մենք միակը չենք, հա, որ այսպիսի զգացումներ ենք ունենում։ Կարևորը զգացմունքների չտրվելն է ու հարցին առավելագույնս օպտիմալ մոտեցումն է, այսինքն պետք է պատրաստ լինել մինչև ատամներով, մինչև ատամներով պահելու հողը, որովհետև դա միայն Տիգրան Արշենի, մասնավոր Տիգրան Արշենի հարցը չէ։ Կարծում եմ հանրապետությանն է վերաբերվում այս հարցը։ Դուք էստեղ լավ ասացիք, որ միայն մեր խնդիրը չէ, մեր Տիգրան Արշենցիների հարցը չէ, բայց մեր մոտ այնպիսի վերջերս զգացողություն է, որ մինչև չգա ճշնամին դուռը չթակի, չեն արթնանա։ Տեսեք, իրականում տարիների մտածելակերպի խնդիր է սա։ Այսինքն, մենք սովոր ենք, հա, մինչև դանակը ոսկորին չի հասնում, մենք ոչ մի բան չենք անում, դա առօրյական դեպքերում, երբ մինչև խնդիր այսպես ոսկորին չի հասնում, չեն դիմում բժշկի։ Սա նույն բանն է, որ տարիների ընթացքում, որ մենք թմբիրի մեջ ենք եղել, դու մտածել ենք, որ հզոր ենք, եւ մենք էլի հզոր ենք, բայց պետք չէ թուլացնել զգոնությունը։ Ու եթե նույնիսկ մի պահ այս խոսակցությունները նորից դադարեն, նորից մենք անցնենք մեր խաղաղ կյանքին, պետք չէ մոռանալ այդ պոտենցիալ վտանգը, որը միշտ կախված է մեր գլխին, այդ դամոկլյան սուրը միշտ մեր գլխին կախված է, ու ուզենք, չուզենք, առնչվելու ենք այս խնդրին, մինչև խնդրի հիմնական լուծման հասնելը։ Տիգրան Արշեն համայնքի դպրոցը որքան աշակերտներ ունի մոտավորապես? Իրականում, ով ինչ որ տեղեկություններ, հա, թեկուզ փոքր տեղեկություն ունի Տիգրան Արշենի մասին, նաև բնականաբար կիմանա, որ Տիգրան Արշենի բնակչությունը բավականին փոքրաթիվ է, ու դրանից էլ բխում է, որ դպրոցի աշակերտների թվականակն էլ է քիչ, մոտավորապես 13-14 աշակերտ է, ես իհարկե կարող եմ սխալվեմ, որովհետև այսպես ինֆորմացիան փոքր է։ Մոտավորապես ենք մենք, մոտավորապես փոքրաթիվ ենք, բայց այստեղ կարևորը որակը, ոչ թե քանակը, ու կփաստեն, ու եթե նույնիսկ փորձեք այցելել Տիգրան Արշեն կամ թեկուզ դպրոց այցելել, ինքներդ կհասկանաք, որ իրականում այստեղ որակական ցուցանիշներն ավելի բարձր են, քան թվականակը։ Դուք մենակ եք ավարտել դպրոցը, ձեր դասարանում միայն դուք եք եղել։ Իրականում առաջին դասարանում երկու հոգի էինք,
8-րդ դասարանում, այսպես բաժանվեցինք, նա գնաց ուրիշ դպրոց ու ես միայնակ եմ ավարտել, միայնակ շրջանավարտ եմ եղել ու միակ դեպքը չեմ, դե բնական է, ինչքան փոքրաթիվ է բնակչությունը, ինչքան փոքրաթիվ են աշակերտները ու այսպես ամեն ինչի մեջ կա իր վատ ու լավ կողմերը, իրականում բավականին վատ է, որ միայնակ շրջանավարտ ես լինում, բայց մյուս կողմից էլ անհատական այսպես բարապունքների նման դասընթացներ են ունեցել։ Ամեն օր բացում են Մատյանը, Գրիգորյան Անահիտ, պատասխան եք դասի, ներկայ է Գրիգորյանը։ Դե անհատական պարապմունք է եղել, անհատական մոտեցում է եղել և ուզես չուզես, պետք է սովորես այդ տեղ մի կողմը կա։ Իսկ մշակութային կյանքն ինչպես է Տիգրանաշեն համայնքում։ Մշակութային կյանքը կենտրոնացված է հիմնականում դպրոցում։ Կրթօջախների տեսանկյունից, երեխաների զբաղվածության տեսանկյունից, եթե նույնիսկ նայենք, դպրոցը հիմնական չակերտավոր ասած այսպես ժամանցային վայրն է երեխաների համար, գյուղի առօրյայից կտրվելու համար։ Մշակութային կյանքի առումով բոլորս էլ ես նույնպես այնտեղի բնակչուհի եմ ու այնտեղ աշակերտ եմ եղել ժամանակին, այնտեղ աշակերտուհիներից եմ եղել, եղել են, իրականում եղել են անդրադարձներ Տիգրանաշենին, մենք ֆինանսապես նույնիսկ աջակցություններ ենք ստացել տարբեր հիմնադրամներից ու տարբեր անհատների կողմից, սակայն վերջին տարում 2021 թվականին գյուղի մշակութային կյանքը ակտիվացավ։ Չեմ ասի գյուղի, կասեմ համայնքի, որովհետև միայն Տիգրանաշենը չէր, հա, այս նախագծի մեջ մտնում, Պարուշ Սևա գյուղը, որը հարևան այսպես մեր գյուղն է, նույնպես իդեպ Տիգրանաշենը համարվում է ներկայումս Պարուշ Սևա գյուղի փողոց ու անդրադարձ կատարվել է նաև Պարուշ Սևա գյուղի հիմնական դպրոցին։ Ինչներ էստեղ կարևոր ու ինչներ հատկանշական ու ինչներ գովելի։ Իրականում սահմանամերձ գյուղերը ու առհասարակ հայրենիքը պահպանելու համար պետք է սկսել անհատների ինքնակրթումից ու ինքնադաստիարակությունից։ Իսկ ինչը կարող է ավելի ինքնադաստիարակչական լինել, ավելի ինքնազարգացնող լինել, քան ընթերցանությունը։ Իսկ նորդը, իսկ պարոն Ափինյան ու նրա թիմի, հա, այսպես ասած, ներկայացուցիչները կազմակերպելով ասամահայկական գրողների միության շարժումը խթանեցին ընթերցանությունը ու այսպես ես կարող եմ ասել, որ իրոք սալի տեղից շարժվեց ու երեխաների մեջ ինչ-որ աշխույժ մտավ, ընթերցանությունը խթանվեց։ Կարծում եմ այստեղ հայրենասիրական քայլերը միայն այսպես գործնականում կատարել են նաև ընթերցանությունը խթանելով ու հատկապես հայկական դասական գրականության ընթերցանությունը, հայրենիքին նվիրված բանաստեղծություններն ու ստեղծագործությունների քննարկումը հիմնականում նրանց շնորհիվ այսպես աշխուժացավ ու մենք բոլորս, իրամասինս բոլոր աշակերտները շնորհակալ ենք կատարված հսկայածավալ աշխատանքի համար, որովհետև ամեն մեկը չէր, որ կայցելեր մեզ ու կուրախացներ ու կզարգացներ մեզ։ Ինչ զգացիք այդ պահին, երբ պարոն Ափինյանի կողմից ստացաք մրցանակը։ Ես իրականությունը հիմա ասեմ, ես իրականում երբ մասնակցում էի ու այսպես տեղեկություն ստացա, որ պարոն Ափինյանը ու իր թիմակիցները գալիս են Տիգրանաշեն ու այստեղ կարևոր մի պահ կար, լսեցի, որ կան գրքի այսպես տեսքով նվերներ, մրցանակի հեռանկարներ չունեի, ինձ հետաքրքիր էր գրականությունը, որովհետև ես ինքս նախընտրում եմ հայկական դասական գրականություն, մոդեռն գրականությունը ինձ քիչ է, հա, հրապուրում ու փորձեցի հասկանալ նաև նոր գրողների մտածելակերպը ու իդեպ վերցրել եմ Գրիգոր Զոհրապը, պարոն Ափինյանի, հա, այսպես վերելուցությամբ ու էլի ինչ-որ շատ-շատ կարևոր ու հիմնախնդրային այսպես հարցերի պատասխաններ եմ ստացել ինքս ինձ համար։ Իսկ ինչ վերաբերվում է մրցանակաբաշխության առաջին այսպես տեղը զբաղեցնելուն, անակնկալ էր, իրոք անակնկալ էր, որովհետև չէի սպասում։ Գյուղում քանի ընտանիք կա մոտավորապես, չեմ ասում կոնկրետ թիվ, ասեք մոտավորապես, դե գյուղի բնակիչ եք իմանաք։ Գյուղի բնակիչ եմ, բայց վերջերս այնտեղ չեմ բնակվում հասկանալի պատճառներով, դրա համար չեմ կարող կոնկրետ պատասխանել, բայց մոտավորապես երևի, հա, 40 մոտավորապես այդքան կլինեն։ Իսկ ինչպես են ապրում, ինչ կարիքներ ունի գյուղը։ Դեք կարիքներից չխոսեմ, որովհետև շատ-շատ են, այսպես կարիքները։ Չէ, խոսենք, որովհետև ասեք թեման դա է։ Կարիքներից ու ինչով են զբաղվում, հիմնական մեր զբաղմունքը գյուղատնտեսության, գյուղատնտեսությունն է, անասնապահություն, բանջարաբուծություն, այսպես բուսաբուծություն, խնդիրները, կարծում եմ հիմնախնդիրներից ամենակարևորը այս պահի դրությամբ գյուղի կարգավիճակ ստանալն է։
Որովհետև գյուղի կարգավիճակ չունի, իսկ եթե կարգավիճակ ունենա, կարծում եմ, որ ավելի բարվոք վիճակ կլինի ու հետագայում արդեն մյուս խնդիրների վրա կարելի է անդրադառնալ, հա։ Թեկուզ ամենաչնչին խնդիրներից մեկը նշեմ, երեխաների ժամանցի համար ինչ որ, չգիտեմ, կենտրոն կարելի է ստեղծել։ Կամ խմբակներ։ Կարծում եմ հիմա արդեն իսկ կան խմբակներ, գործում են, այդքան տեղեկացված չեմ, համենայն դեպս կարելի է գյուղի ներքին, այսպես կյանքը ավելի հետաքրքրացնել։ Հենց նույն ընթերցանությամբ։ Դուք հիմա ուսանողուհի եք, սովորում եք Բրյուսելյան վան ինստիտուտում, համասարանում, լեզուներ սովորելու համար անհատական պարապել եք, թե այդ գիտելիքներով եք։ Ինչպես նշեցի, միայնակ եմ եղել դպրոցի ամբողջ ընթացքում, հա, կարելի ասել, ու հիմնական գիտելիքներս այո եղել են ինքնուս։ Ընդունելության քննության համար հանձնել եմ հայոց լեզու անգլերեն, անգլերեն պարապել եմ 6 ամիս ու էլի էս տրանսպորտի խնդիրը, օնլայն եմ պարապել հիմնականում, իսկ հայոց լեզուն եղել են իմ տարիների այսպես կուտակած գիտելիքները ու հենց իմ գիտելիքներով եմ ընդունվել։ Հիասթափված եք։ Չեմ ուզում հիասթափված լինել, կոտրվող տեսակ չեմ, բայց չեմ էլ ուզում հիասթափվել։ Եթե համեմատում եք, դե հիմա ապրում եք Երևանում, եթե անցյալ եք նայում, ինչ կարիք, երբեմն ասում եք, չէ, այսպիսի օրեր ապրեցինք, այստեղ մի քիչ հեշտ է ապրել, այնտեղ ամենաշատ կարիքի օրերը, ինչն եք հիշում։ Իրականում կարիք որպես այդպիսին, դե բոլորս ունենք այսպես հողամասին նմանվող ինչ-որ տարածքներ ու կարելի ասել բոլոր ընտանիքներն էլ ինչ-որ չափով այդպես զբաղվել են, հա, այգեգործությամբ, վանջարաբուծությամբ, ու սննդի նկատի ունեմ հարցում, ոչ մի ին հիշելով, ոչ մի խնդիր չենք ունեցել։ Ոռոգման ջուր եղել է, խմելու ջուրը վերջերս խմելու ջրի հարցը կարգավորվել է, հիմնական հիմնահարցը ես հիմա կնշեմ, տրանսպորտի խնդիրն է եղել, ու մինչև այժմ էլ դա իմ կարծիքով ամենամեծ հիմնախնդիրներից մեկն է, որովհետև ես ինքս լինելով ուսանող, նախընտրում եմ գնալ տուն, գնալ գյուղից գալ, բայց բնականաբար հիմա այստեղ սպասարկող տրանսպորտի գիծ չկա, ու հիմնական այսպես ակնառու խնդիրներից մեկը հենց տրանսպորտի խնդիրն է իմ կարծիքով։ Ինչքան ժամանակ չեք եղել գյուղ։ Երևի 4 շաբաթ։ Իսկ այդ տեղի բնակչությունը ինչպիսի տրամադրություն ունի, երբ այս վիճակում է հայտնվել։ Իրականում գյուղում կան վերաբնակեցված անձինք, այսինքն ժամանակին տարբեր տեղեր են, հա, ապրելուց չեմ վախենալ կասեմ, գրեթե մեծամասնությունը ուրիշ այսպես տեղերից եկած է, ու կարելի ասել, եթե կատարվի այնինչից բոլորս խուսափում ենք, նրանց համար կլինի դա կրկնակի երակի տեղափոխություն, ու դա էլ խնդրի չեմ կարծում, որ լավ լուծումներից մեկն է, ու բնական է, որ Գետաշենից եկածներ ունենք, Բաքվից եկածներ ունենք, Արցախից եկածներ ունենք, այստեղ վերաբնակեցվածներ ունենք, ու բոլորի մոտ էլ բնականաբար տագնապ կա, կան հանգստություն, նույնիսկ շատերը չեն էլ պատկերացնում, թե Տիգրան Արշենից հետո ուր պիտի ապրեն, օրինակ ես չեմ պատկերացնում, հա, Տիգրան Արշենը դադարել է լինել լոգ, այսպես բնակության վայր, հոգեվիճակ է, հա, այսպես բոլորիս համար դարձել, որովհետև մանկուց այնտեղ ենք անցկացրել ամեն փոքր ժամանակից, այնտեղ ենք եղել, ու ես հիմա իմ անունից եմ խոսում, բայց այնտեղ ավելի դժվար կյանքով ապրող մարդիկ կան, ու դժվար կյանք ապրած մարդիկ կան, ովքեր որ չեմ կարծում, որ պատրաստ են այսպես հեշտությամբ հրաժարվել իրենց գյուղից։ Սովորաբար, երբ որ մեծանում են, գնում են ուրիշ քաղաք սովորելու, չեն վերադառնում գյուղ։ Դուք վերադառնալու եք։ Տեսեք, հիմնական իմ այսպես կռիվներից ու պայքարի այսպես հիմնական առիթներից մեկը եղել է գյուղից անվերադարձ հեռանալը։ Շատ վատ է, երբ ավարտում ես շրջանավարտ ես, դիմորդ ես, հետագայում արդեն ուսանող ես, ավարտում ես ու չկա բնագավառ, որպեսզի դու քեզ ինքդ դրսևորես։ Ենթադրենք ավարտում են ժողովի ինստիտուտը, դառնում են տնտեսագետ ու բնականաբար չկա ինչ-որ տեղ այնտեղ աշխատելու։ Բավականին վատ վիճակ է, ու ես հիմնականում հենց այս հիմնահարցն եմ, հիմնախնդիրն եմ հաշվի առնելով, մասնագիտությանս հարցում կողմնորոշվելուց հաշվի եմ առել այս հարցը, ու ընտրել եմ օտար լեզուներ, որպեսզի կարողանամ իմ փոքր լուման ներդնել գյուղի զարգացման ու հետագայում նաև ինչու՞ չէ տուրիստային, ինչու՞ տուրիստական, ինչ-որ այսպես փոքրիկ կազմակերպություն հիմնել, որը կզբաղվի այսպես տուրիզմով, որը կլինի
ագրոտուրիզմ կամ կլինի այսպես էքստրատուրիզմ, այսինքն էքստրեմալ այսպես հանգստի սիրահարների համար, գյուղը իրականում ունի բավականին ռեսուրսներ, որպեսզի ապահովի հետագայում տուրիստների ներհոսքը այնտեղ։ Ունենք հին ժամանակներից հա մնացած այսպես հին քարեր, կոթողներ, ունենք դժողքի ձոր կոչված հիասքանչ տեղը, որը որ ինձ թվում է, որ բոլորի պարտքն է այսպես մի անգամ թեկուզ կյանքում այցելել այնտեղ, ու ինձ թվում է, որ սա հեռանկարային է, կարելի է շեշտը դնել տուրիզմի զարգացման վրա։ Դժողքի ձոր ինքը հիմնականում կոչվում է կարծեմ տեղանքի համար։ Տեղանքի համար։ Եկեք հաղորդումն ավարտենք բանաստեղծությամբ։ Եղել ենք, կանք, պետք է լինենք ու դեռ շատանանք։ Շնորհակալություն։